Ռոզաննա, ինչպես են ընտրվում նիհարելու նպաստող ծրագրերը Դավինչի կլինիկայում։ Արդյոք կարևոր է նաև ֆիզիկական ակտիվությունն ու հատուկ վարժությունները, որպեսզի արդյունքներն ավելի տեսանելի եւ լավ լինեն։ Դավինչի բժշկական կլինիկայում դիմում են բազմաթիվ մարդիկ, նիհարելու խնդիր ունեցողները, որոնց մոտ ճարպակալումը առաջացել է ոչ միայն սննդի հետ կապված, այլ նաև կարող է լինել տարբեր հիվանդությունների հետևանքով, քանի որ տարբերում են և առաջնային ճարպակալում, և երկրորդային ճարպակալում։ Առաջնային ճարպակալումը կարող է բերել որոշ հիվանդությունների զարգացմանը, իսկ երկրորդային ճարպակալումը այն արդեն առաջանում է տվյալ հիվանդության, ուրեմն արդեն առկայության դեպքում։ Երկու դեպքում էլ մենք կարող ենք օգնել, և իհարկե գործակցելով, եթե անհրաժեշտություն կա, և բժիշկ-էնդոկրինոլոգի հետ, և բժիշկ-սրտաբանի հետ, այդ իսկ պատճառով առաջի հերթին անհրաժեշտ է հանձնել լաբորատոր անալիզները։ Սակայն ամեն մի անձ, երբ որ գալիս է մեր կլինիկան, իհարկե պատմում է իր և կյանքի մասին, և օրվա առօրյայի ռեժիմի մասին, թե ինչպես է նա սնվում, ինչքան էներգիա է ծախսում, քանի որ նաև շատ կարևոր է ֆիզիկական ակտիվությունը։ Մենք չաղանում ենք նրանից, որ չենք ծախսում այն էներգիան, որը ստանում ենք սնունդի միջոցով։ Եվ այդ իսկ պատճառով մեր ծրագրի նիհարելու ծրագրի մեջ նաև ներառված են հատուկ ֆիզիկական վարժություններ, որոնք շատ մեծ դեր են խաղում, և առանց այդ ֆիզիկական վարժությունների շատ դժվար է լինում քաշը նվազեցնել, քանի որ խնդիրը ոչ միայն սննդի մեջ է, այլ ընդհանրապես պետք է տվյալ անձին սովորացնել, ինչպես է պետք ճիշտ սնվել, ինչպես է ճիշտ զուգակցել տվյալ մթերքները, և ընդհանրապես, որպեսզի մենք մեծ ինֆորմացիա ենք տալիս մարդկանց, թե ինչպես է պետք պահպանել այդ քաշը, որին մենք հասնում ենք։ Մենք ունենք շատ հիանալի արդյունքներ, որոնց մենք հասնում ենք 1 ամսվա ընթացքում, և մեր ծրագիրը 2 շաբաթվա ծրագիր ունենք, և 1 ամսվա ծրագիր ունենք, ոչ ավելի պակաս։ Ասեմ, որ նաև մենք նկատի ունենք, թե տարիքային առումով, քանի որ մեզ դիմում են տարբեր տարիքի մարդիկ և տարբեր քաշերի ուրեմն մարդիկ, բացի նրանից, որ կազմվում է սննդակարգը, հաշվի առնելով տվյալ անձի հատկությունները, հաշվի առնելով տվյալ անձի լաբորատոր անալիզները, և ինչպես նշեցի, նրա օրվա ռեժիմը, նաև մենք զբաղվում ենք այն հարցով, թե մարդ ինչպես պետք է ապրի այս ծրագրից հետո, այսինքն արդեն որպիսի նա իմանա, թե ինչպես պետք է սնվել, որպիսի քաշը չավելանա։ Շաբաթը 2 անգամ, բացի նրանից, որ կարգավորվում է սննդակարգը, շաբաթը 2 անգամ այցելում են մեր կլինիկան ֆիզիկական վարժությունները կատարելու նպատակով։ Ծրագրից հետո ասեմ, որ նախ ծրագրի ժամանակ ամեն օր կապը, նույնիսկ հեռախոսային կապը և ինտերնետային կապը պահպանվում է բժշկի հետ։ Եվ նույնիսկ ծրագրից հետո բոլորը կարող են դիմել, ովքեր անցնում են ծրագիրը, թե դա կլինի 1 ամիս հետո, թե դա կլինի 1 տարի հետո, և հեռախոսային միջոցով, և ինտերնետային կապով նույնպես տալիս են այդ հարցերը, քանի որ մենք արդեն ծանոթ ենք տվյալ անձի հետ և նրա անկետայի հետ, այդ իսկ պատճառով արդեն հեշտությամբ կարող ենք պատասխանել նրա հարցերին, եթե նույնիսկ նա ավելացրել է, ասենք, 1 կիլոգրամ և այլն։ Սակայն ասեմ, որ ամենակարևորը նաև շարժվելն է, բացի նրանից, որ պետք է պարապել այստեղ, որ մենք պարապում ենք բժշկական կենտրոնում, նաև նշանակվում են հատուկ վարժություններ, որոնք պետք է կատարել տնային պայմաններում։ Իսկ մեր բժշկական կենտրոնում ֆիզիկական այդ վարժությունները կատարվում են բժշկի հսկողությամբ, և պարապմունքները վարվում են 1 անձի հետ, այնպես չէ, որ խմբակային է, 1 հոգու հետ, ինդիվիդուալ, քանի որ ամեն մեկը ունի իր առանձնահատուկ և իր տիպիկ ֆիգուրան։ Ինչ որ մեկին, ասենք, անհրաժեշտ է վերին մասը նիհարացնելու նպատակով, ինչ որ մեկին ստորին մասը, այդ իսկ պատճառով ամեն մեկին ընտրողաբար ընտրում ենք հատուկ վարժությունները, որը պետք է հենց այդ տվյալ անձին։ Սննդակարգի հետ կապված ասեմ, որ ամեն շաբաթ սննդակարգը հաշվարկվում է կալորաժը տվել անձի համար, և ամեն շաբաթ կատարվում է մթերքների փոփոխությունը, այնպես չէ, որ այդ մի սննդակարգը տրվում է, և նա 1 ամիս պահում է նույն ձևի։
ամեն շաբաթ փոփոխվում է այդ սննդակարգը։ Եվ ասեմ ամենակարևորը նաև, որ բացի դրանից, որ հետևում են սննդակարգին և պարապում են ֆիզիկական ակտիվությունը, նաև շատ կարևոր է մարդու ստրեսային և հոգեկան վիճակը։ Այսինքն պետք է շատ հաճախ լինում է նաև այդպիսի քաշի ավելացումը հենց ստրեսի ֆոնի վրա։ Եվ կա այդ հոգեբանական վիճակը, հատկապես երբ որ ինչ-որ անքնությունով է տարապում տվյալ անձը, այսինքն մենք բացատրում ենք, որ պետք է քնել 7-8 ժամ, դա շատ մեծ նշանակություն ունի, որպեսզի նյութափոխ հանակությունը շատ հանգիստ կատարվի և մեր նիհարելու պրոցեսը ակտիվորեն աշխատի։